Հայաստանում դեկտեմբերի 9-ին կայացած խորհրդարանի ընտրությունների արդյունքները սպասելի էին։ Անակնկալ ելք չարցանագրվեց։ Հետընտրական զարգացումներ էլ քաղաքական տեխնոլոգ Կարեն Քոչարյանը չի ակնկալում։ Համաձայն չէ դիտարկմանը, թե նորաստեղծ խորհրդարանում ընդդիմություն չկա։ Մեր հասարակության միզանգված անպայման մտածումն է, որ ընդդիմությունը նաև որ պետք է հայհոյի, պետք է ես իմ ինչ անի, ընդդիմությունը պետք է առաջարկի, հա, իշխանությունից տարբեր ճանապարհներ հարցերի լուծման, հա, այլ ճանապարհներ, քան ներկայացնում է իշխանությունը։ Հիմա ասել, որ, չգիտեմ, Լուսավոր Հայաստանը բարգավաճան դիմություն չի եւ այլն, այդպես չէ։ Եթե կոալիցիա կկազմեմ, գոնե, հա, իրավական առումով այն ուժերը խորհրդարանում, որոնք իշխանություն չեն կազմել, ու նրանք ընդդիմություն են։ Խորհրդարան չանցած ավանդական քաղաքական ուժերը փոխվելու կարիք ունեն, ասում է Կարեն Քոչարյանը։ Կանխատեսում արտախորհրդարանական ընդդիմությունն ի դեմս հանրապետական կուսակցության շատ ավելի ծայրահեղ կլինի։ Հայ հեղափոխական դաշնակցության պարագայում դա կապված կլինի արտաքին քաղաքականության Արցախի հակամարտության կարգավորման հետ։ Մի բանում քաղաքական տեխնոլոգը համոզված է, իրական խորհրդարանական ընդդիմությունը ծնվելու է իմ քայլը դաշինքից։ Կարեն Քոչարյանի համար օրակարգային հարց է արդարադատության համակարգը խելքի բերելը։ 95 թվականի սեպտեմբերին հայրս մահացավ, 40-ը չլրացած, մանվելի աղբոր տղեկը եկան զենքը պայեցին վրես, ասեցին վաղուց ջրնես, ստորագրի նվիրի մեզ։ Հիմա եթե ես դիմեմ, ես չեմ դիմելու ոչ մի բանի, բայց եթե ես դիմեմ, դա վերաբաշխում է, թե արդարության վերականգնում է։ Որոշակի մանր թերություններ գրանցվեցին, բայց ընդրական գործընթացն անցել է ազնիվ ու արդար մթնոլորտում։ Քաղաքական տեխնոլոգ Արմեն Բադալյանի դիտարկումն է. Ընտրությունները եւ ձևավորված խորհրդարանը լեգիտիմ են։ Հասարակության կողմից կա վստահություն, որ ինչպես քվեարկել է, այդպես էլ ձևավորվել է։ Որ ուժին ինչքան ձայն են տվել, այդ ուժը այդքան էլ ստացել է, եւ որևէ ցե այլ ոչ օրինական մեթոդներով ընտրությունների արդյունքը չի խափանվել։ Իմ քայլը դաշինքի 70%-ը ստացել է Նիկոլ Փաշինյանը։ Փաստ է, որ դա կոնկրետ մեկ մարդուն տրված ձայն է, նշում է Արմեն Բադալյանը։ Ամեն ինչ կախված է նրանից, թե վարչապետ ինչ պատկերացում ունի ապագայի վերաբերյալ։ Բայց երկրի կառավարման համար անհրաժեշտ հայեցակարգեր ոչ բանավոր տեսքով մենք չունենք։ Երբ որ ընտրությունները լինում են ազատ արդար թափանցիկ, միշտ հնարավորություն կա հաջորդ ընտրությունների ժամանակ 70%-ը դարձնել 5% կամ մեկ ալուժի բարձրացնել։ Ժամանակի ընթացքում վարկանիշային անկում լինելու է, ըստ Բադալյանի, դա բնական գործընթաց է։ Դրանից հետո Հայաստանում էլեկտորալ դաշտում դոմինանտ կդառնա արևմտամետ զանգվածը։ Հասմիկ Օհանյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։